Բայց մի քիչ բյուջեի թվերի ցանկում գնանք։ Այսօր Հայաստանի Հանրապետության տոներից մեկն է, պետական խորհրդանիշների օրը։ Խորհրդանիշներից մեկը զինանշանը պատիվ եմ ունեցել լինել այդ գերագույն խորհրդում 2006 թվականի հունիսի 15-ին, այստեղ Խաչատուր Սուքյասյան, Գուրգեն Արսենյան, Շիրակ Թրոսյան, Արմեն Ռուստամյան, Աղվան Վարդանյան եւ ես կողմ ենք քվեարկել։ Հայաստանի Հանրապետության օրենքով զինանշանի մասին օրենքով նշվում է. Հանրապետության զինանշանն է, կենտրոնում վահանի վրա պատկերված է Արարատ լեռը Նոյան տապանով եւ պատմական Հայաստանի թագավորությունների 4-ի ու նկարագրումը։ Անկած կադաստրի թուղթ եք մանգալից, կադաստրի թուղթը Հայաստանի Հանրապետության օրենքով է գրված, բայց հարցս ուրիշ է։ Գրեթե տարեկից ենք, մեկ տարվա տարբերություն է։ Այսօր եւս մեկ պատմական օր է, 88 թվականի հունիսի 15-ին Երևանում ուսանողական երկարատև նստածույթի բողոքի ցույցերից հետո Հայաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետության Գերագույն խորհուրդը պատմական որոշում կայացրեց եւ կողմ արտահայտվեց Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մարզխորհրդի պատգամավորների փետրվարի 20-ի դիմումին Հայաստանի Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության կազմ ընդգրկվելու։ Տարեկից ենք, ես համալսարանի արվեստագիտության ֆակուլտետում եմ սովորել այդ օրերին, դուք Պոլիտեխնիկ ինստիտուտում։ Կհիշեք այդ օրերը եւ ինչ էիք զգում։ Հիշեցնեմ, որ հարցերին պատասխանում է Հաշվեքնիչ պալատի նախագահ Ատոմ Ջանջուղազյանը։ Պարոն Սիմոնյան, հենց այդ է հաշվեքննություն է։ Անջատեք բարձրախոսին։ Խնդրեմ, համեցեք, պարոն Ջանջուղազյան։ Շնորհակալ եմ հարցի համար, այո, հիշում եմ, սովորում եմ։ Լրություն։ Սովորում էի։ Շնորհակալություն։ Արձագանք։ Իրականում 88 թվականի փետրվարից հետո մարտին խորհրդային զորքերը շրջափակել էին ազատության հրապարակը, այն ժամանակ թատերական եւ տևական ժամանակ մի այսպես բողոքի ձայն չկար, մինչեւ Երևանի պետական համալսարանի 220 լսարանում մայիսին ուսանողական հավաքից հետո որոշվեց նստածույթ։ Մի քանի տասնյակ ուսանողներ հավաքվեցին թատերական հրապարակում ու սկսվեց վերազարթոնքը նորից համաժողովրդական պայքարի։ Այդ նստածույթի մասնակիցների չաչատերը նահատակվեցին Արցախի ազատության համար։ Նահատակվեց Թաթուլը Կրպեյան, Վարդանը Բախշյան, Մովսեսը Գորգիսյան եւ շատ-շատեր։ Նահատակվեցին, որ իրենց պայքարը դադար չունենա։ Հանուն Արցախի ազատության, հանուն Արցախի ինքնորոշման իրավունքի եւ վստահ այդ պայքարը հակառակ բոլոր դավաճանական գործողություններին արդյունք է ունենալու։ Շատ ուրախ եմ, որ հիշում եք, պարոն Ջանջուղազյան։ Շնորհակալություն։